che se vanno a giornate բացատրում իրանց գիտը ինձ մեծ հաճույք է պատճառում որ իմ պատմությունը որտեղ երկրացիները իմանում են այո ուզում են իմանալ ի՞նչ լեզվով էր ովքեր էին հիշում եք չէ ինձ թված բալգարցկի է էս ժողովուրդը որ իրենք չեխեր էին չեխեր հա որտեղ ինքը ռուսականի ակցենտ է ասած սպասիցի Ամենափրկիչ բառը հաճախ խաչքարն է մասին երկար ինքը խոսեց ընդհանրապես գեղեցկությունը հպարտանում եմ էլի որ ես էլ իմանամ շատ լավ ու բացատրես ու տար մեր պատմությունը որ այսօր չիմացողը գերտում է որ ինքը պատմություն ունի չեղած Ողջույն, ողջույն, արևներս։ Ասում եմ, մեր բախտից այսօր ինչ եղանակ էր, չէ՞, հրաշալի։ Փոխվում, բայց տաքա։ Հեսա մի հարմարտ եք գտնենք, կնստենք։ Փոփոխական, բայց տաքա։ Հնդիկներն անգամ գալիս են։ Տեղ ենք։ Գերեզմանջան։ Հասկանու՞մ եք։ Խորովածանոցով Ա
Antari zerku. Karaj saveri ta. Habakhel en khme. Chetein danelu. Yamasi khumi. Chigit kharasho pishi. Ayo ayo ayo. Eu te-am xabut, ma ce m-a năginit. Mergeam, ha, hoșunțumesc. Esasnovi, ha, hotel, antarișat octacar. Cât hoșunțumesc, biranu vartașinci. Cani ancam, mulțumesc. Când câte la vorbi. Pe care lângă zovagiu, când turni ca sevani, surcamen când. Ana Hitner. Da. Oh, ce mulți. Și o țamă. Ստեղի խմորեղենը բանա, մուզեյնի է, հանգարանային խմորեղենը. Այս դոնատները, վիկա այս սիրած դոնատնա, դուն գնալիս կվերցնենք, կտանենք. Հուլը չկայա, առանց կրեմ, առանց բան, մենակ է։ Ես ինչ գետ է ծուծում եք մավը։ Նստի։ Ես սիմֆոնիան եմ ուզում նկարել մեր ֆոնի վրա։
Հավիկները։ Ուզեք իջնենք ջրի մոտ։ Դա ես չեմ կարող։ Ես կօգնեմ։ Դուք ի՞նչ եք։ Չէ, դե որ իջնենք։ Հենց գնանք տեսնենք հա։ Իմ քաղցրանուն, իմ բարձրանուն, իմ տարապած, իմ փարապած, հների մեջ դու ալեհեր, նորերի մեջ նոր ու ջահեր, դու խաղողի խճմարված վաս, վշտերը ջուր, ինքը տավաս, դու բարդենի սաղարթաշատ, առունի վար, փրված փշատ, դու կիսավեր ամրոց ու բերդ, մագաղաթյա մատյանի թերդ, դու զվարդնոց ավեր տաճար, կոմիտասյան ծիրանի ծար, դու ջրաղաց խորունգ ձորում, դու հորովել անուշ ծորում, փայլ գութանի արծատ խոպի, դու նետ նիզակ մկունդ կոպիտ, դու հայրենի ծխանի ծուղ, դու անգիր վեպ, դու սասնա ծուր, իմ փարապան, իմ տարապած, իմ բարձրանուն, իմ քաղցրանուն, դու մրգերի շտեմարան, ոսկեվազյան գինու մարան, դու թավշեդեղծ, դու փրփուրած, արտաշատյան խաղող սևաչ, դու Սևանի վառվող կոհակ, Երևանի սյուն ու խոյակ, դու հանգրվան կանչող փարոս, դու հայկական գերբ ու դրոշ, խոսուն վկա կոտորածի ու վճիտաչ ցամքած լացի, արդարության ահեղատյան, սրի պատյան, սիրո մատյան, միշտ հին ու նոր, իմ Հայաստան։
կուզեի, որ գայինք ստեղ անոյ ու մարգոյի հետ, բայց չեն կարող քայլեն ես քանասկի ճանետ բարձրանան, բայց չնկարեք չեն կարող։ Այն երազ էր,